Ընտանիք ձուն կու գար գիշեր, որ մեզ հայատը, մեզ անասպես զնիս բոյով բլուրներ կյաներ։ Սաղ ընտանիքով պապաս կհավաքեր մեր ընտանիքը, ընկերոջ ընտանիքը, հորքուրանցս, մի 10-15 հոգով, լիժեկով, սանկեկով կառնենք կերտայինք Արպաչայ, այնտեղ հատուկ էլ դարեր կային, տարբեր տեսակի, ասենք հեշտ, ամենա Մոտոկրոսի տեղը։ Բանը, սանկեկը կնկտիկ կնստեին, ամենադժվար դարը գիշես որն էր, որ ասես սկսեմ հալալ է։ Մադոյի դարը։ Ատից որ մենք ամարտ ենք եւ արոր։ Մենք կերտայինք բան, ոչ թե Արպաչայ կհասնեինք։ Հիմիկվա հոգեբուժարանի հետևը։ Հա։ Սպես այդ մոտոկրոսի տեղն էր, այդտեղ առաջ ավտոդպրոցն էր։ Չեզ էդ կար տեղ մոտո։ Հա, հա։ Եվ այլ Ձմեռը մենք կերտայինք այդտեղ լիժա ու սանկա քշելու։ Հա։ Էդ ինչ քանի անգամ եմ այդ սպուսկից իջել էինք, դեմը ձնով տրամպլին էինք սարքել։ Հա։ Այդ անդեր սանկով կու գայինք որ թռնեինք էլի, թե ինչի կթռնիք, ինչերի դեր պետք։ Չէ, պետք է թռիչ։ Այդ թռնելու պահին իներցիան այնքան մեծ կեղնիր որ սանկեն չէինք կրնա պահել, սանկեն մեզ առաջ կթռնին, մենք ձների մեջ։ Լսե, սանկե կնե, այն վաղ սնեգակատ չկար, ռուլով քիշես, իջկել էինք, պրս լիժեկը կտրեինք, զանգեինք սանկի տակը, որ յանենք լիժով սանկա, էլի, հա։ Բայց դարը գիտես որն էր, Մայր Հայաստանի արձան նոր կա, չէ՞։ Հա։ Արձանի մոտից գիշներ այդ շլագբաումի մոտը, այնտեղ որ մեծ երկար դարն է։ Տեղ պես պավարոտներով դար է, լիժեկը կանտեր չունեին, չէ՞, մեր այն հասարակ բանը բեգավոր լիժայ կրեպլենիներն է հիշեմ, դա կարող պրոստը չանտի պես ռեզին էր։ Հա։ Ու տեղ որ ոտը այնտեղ չես կրնաս պես նա ուժ տալով թեքվիս, ոտ պիտի գցես, էլի, ոտդ պիտի փոխես, ով չփոխեց, այդպես պրամոյ մեկը, ինչքան ասեմ, 15 մետրից քյալի վրա ուղիղ գետի։